Նիկոլ Փաշինյանը կրկին ասաց, որ եթե որևէ մեկը ծեղ դարձել է այդ հարցին, պայմանավորվածությունները քաղաքական դաշտում չափազանց կարևոր են, հատկապես հայկական քաղաքական դաշտում, որտեղ քաղաքացին պետք է վստահ լինի քաղաքական սպեկտրի բոլոր ուժերի ասած խոսքին եւ ձեռբերված պայմանավորվածությունների կայունության մեջ, այսքան եմ։ Եվ դուք Նիկոլ Փաշինյանի հետ խոսում եք բավականին երկար ժամանակ, ի՞նչ հարց եք քննարկում, ի՞նչ մտահոգություններ։ Մենք քննարկում ենք պետաիրավական հանձնաժողովին առաջորդի շարք գործնագծերի հետ կապված հարցեր։ Ոտքի վրա ո՞ր օրինակ։ Ես մենք քննարկում ենք տարբեր, մենք ունենք ընդրական օրենսգրքի նախագիծ, մենք ունենք քրեական օրենսգրքի նախագիծ, որը ընդունում է, մենք ունենք քրեադատավորական օրենսգիրք, որի նոր օրենսգիրք, որի վերաբերյալ աշխատանքները շարունակում են։ Արցախի ազգային ժողովի նախագահը։ Մի վարկան, սպասեք, բայց ոչ մեկին չեմ լսում։ Եթե սա լիներ ընտրություններից հետո ծրագրային ելույթ, ապա ոչ, մենք բոլորս գիտենք, որ սա ձևականություն է, սա համանդրական, որ առանջեշտ է, որպեսզի ընտրությունները դառնան իրականություն։ Այսքանը։ Ինչ վերաբերում է սահմանների անվտանգությանը, պետք է ասեմ շատ ավելի հստակ, հիմա որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հերիք եղավ, ո՞ր եղավ, չի կարելի ազգային անվտանգության հարցերը դարձնել փոքր ինչ որ միջ անձնային հարաբերությունները պարզելու բան։ Բոլորս շահագրգռված են, համար մեկ պարտականություն է հանդիսանում յուրաքանչյուրի սովորական մշակից սկսած ավարտված հանրապետության նախագահը վարչապետով կառավարության մտնիմությամբ ապահովել երկրի անվտանգությունը։ Այդ երկրի անվտանգությունը ապահովելու հարցում պետք է գործ անել, այլ ոչ թե այս կամ այն կերպ մանիպուլյատիվ դատողություններ։ Ազգային անվտանգությունը ինչը ավելի է վտանգում երկիրը։ Ես որևիցե հարցի չեմ պատասխանելու, գնացեք եւ զբաղվեք գործով։ Ես խորհուրդ եմ տալիս բոլորին, որովհետեւ ցանկացած տեսակի արտահայտություն, որը իր բնույթով ոչինչ չի տալիս, այլ ըստ էության երկրի պաշտպանակությունն է թույլատրում, անընդունելի է։ Սեպտեմբերի 26-ին բոլորը իրենց գործով էին զբաղված, երբ որ սեպտեմբերի 27-ին սկսեց պատերազմը, այս 30 տարիա բոլորը մտահոգությունների մասին բոլորը միշտ խոսել են, բայց խոսալու ձև կա, ժամանակ կա, բովանդակություն կա եւ այդ բովանդակությունը չպետք է դառնա։ Այդ 30 տարվա մեջ դուք էլ եք պաշտոնյա եղել եւ կարելի է այդ թեզը անընդհատ կրկնել մանավանդ ավտոմատ ռեժիմում։ Ես որևիցե բան չեմ ուզում ձեզ պատասխանեմ, աշխարհն, որտեղ մենք պայմանավորություն ենք ձեռբերել, որ դուք որոշակի լրագրողական էթիկա եք պահպանել, դուք չեք պահպանել։ Կներեք, ես ոչ մեկ եմ։ Մեր լավ անձնական։ Ես պայմանավորվում եմ։ Այն կներեք դուք։ Ես պայմանավորվում եմ, այնիմ գործատուի։ Հավասարացրեք, դե գիտեմ դրա մասը։